Գիտեք, ես ուզում եմ ձեզ ասել հետևյալը, որ չի կարելի ընթացը չորի հետ խառնել, որովհետև հիմա հարց են տալիս, ասում են, բայց դավաճանություն, որ ասում են, հիմա վերջո դավաճանություն եղել է, թե չէ։ Գիտեք, առաջիկա օրերին կարծում եմ մի հաղորդագրություն կլինի պետական դավաճանության դեպքի բացահայտման մասին, երբ որ ոչ պրոֆեսիոնալ զինվորականի մասին չի խոսքը, ինչքան ինձ զեկուցել են, այլ կամավորական ջոկատներից մեկի հրամանատարի մասին է խոսքը, ով պարզվում է, որ պատերազմի ընթացքում լինելով մարտի դաշտում, եղել է ադրբեջանական հատուկ ծառայությունների գործակա և Հադրութի շրջանի մեր ուժերի տեղակայման և այլ կարգի լրտեսական տեղեկությունները հայտնել հակառակորդին։ Ազգային անվտանգության ծառայությունը այդ մարդուն արդեն ձերբակալել է, ես գիտեմ նրա անազգանունը, գիտեմ այն ջոկատի անունը, որի հրամանատարը եղել, ներկայացուցիչը եղել ինքը, և առաջիկա օրերին այդ մասին կլինի հաղորդագրություն։ Բայց ես սա կոնկրետ պետական դավաճանության դեպք, պետական դավաճանության դեպք, իհարկե որ դեռ պետք է մեղքը ապացուցվի, բայց ես ուզում եմ նաև, որ մենք թացը չորին չխառնենք։ Այո, մենք մարտի դաշտի հետ կապված բազմաթիվ պրոբլեմներ կան, բայց ես օրինակ էլ եմ ասում, եղել են տեսարաններ պատերազմի ընթացքում, համացանցում հրապարակված, որ ես մինչև այսօր չեմ կարողանում այդ տեսարանը հասկանալ, ինչպես կարող էր դա տեղի ունենալ։ Եվ որ ամբողջական զորամաս զենք զինամթերքով լիքը պահեստներով ու ամբողջությամբ լքված։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանը մենք պետք է ստանանք։